Ելը որ գնում է երկու գործընթաց, որոնք մտցակցում են իրենց հետ։ Մենք տեսնում ենք հստակ, որ ադրբեջանական կողմը նախապատվությունը տալիս է ավելի շատ բրյուսելյան այդ ձևաչափին, գտնելով որ դա իր համար ավելի ձեռնտու է։ Եվ մենք տեսնում ենք այդ վերջի բառը, կարելի ասել, որոշակի ճգնաժամ հայ-ռուսական հարաբերություններում, եւ դրա հիման վրա ես եթե միջով այդ կարծում եմ, որ հանդիպումը կլինի Մոսկվա, որտեղ դրա մասին խոսվել է, հայտարարվել է, ապա արդեն կա մտավախություն, որ հենց որոշակի այսպես ասած հակառուսական քայլ, որպես թե Երևանը, թե Բաքուն կորոշեն այսպիսի ժեստ անեն, հանկարծեն Բրյուսելում։ Չնայած այս վերջին օրերին մենք տեսնում ենք, որ որոշակի փոփոխություններ կա արդեն հայ-ռուսական հարաբերությունում եւ որոշակի հետեւություններ են այլ հայաստանի իշխանությունները, բայց ի վերջո բարդ գործընթաց է գնում եւ իմ կարծիքով այն, որ այդ հանդիպումը առաջին հերթին լինելու է Բրյուսելում, շատ բանի մասին է խոսում, որ այլեւ ասում երկու ձևաչափ են, որոնք մտցակցում են իրենց իրար հետ։ Կարելի ասել, այլևը մտցավազք է կազմակերպել Մոսկվա եւ Բրյուսելի միջեւ, ով առաջինը իրեն կբերի Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը Ադրբեջանի կազմում, եւ նա որոշակի, այո, հենց էլ հասկանում ենք, որ այն գործընթաց, այն փաստաթուղթը, որը պետք է ստորագրվի, որ ակնկալում են Բաքվում, որ ստորագրվի, դա առաջին հերթին հենց իր մեջ պետք է ներառի Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը, բայց ոչ թե այն ձևաչափով կամ պատկերացմամբ, ինչպես Փաշինյանը ներկայացնում, այլ հստակ։ Հիմա Փաշինյանը ինչ ուզում է կարող ասել հայ-հասարակությանը, բայց եթե այդպիսի ճանաչում լինի ստորագրվի փաստաթուղթ, դա նշանակել է ամբողջ աշխարհին, նշանակել է մի բան, որ Հայաստանը ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Այլեմ ասում, դա Կապաշինյանը, թե Փաշինյանը ոնց կներկայացնի այդ նույն համաձայնությունը Հայաստանում։ Եվ այս բաղադրում մենք տեսնում ենք, որ Ալիևը վստահ է, որ հաշվի առնելով Եվրոպայի արմատի շահագրգռվածությունը, ադրբեջանական նավթի, գազի եւ ամենակարևորը արմատքում գտնում են, որ այս կոնֆլիկտի եւ կարգավիճակի վերջնական լուծումը կբերի Ռուսաստանի ազդեցության թույլատմանը թե Հայաստանի եւ հատկապես Ադրբեջան, որտեղ դա վերջին լուրջ լծակն է Ռուսաստանի ազդելու Ադրբեջանի վրա, Արցախի կարգավիճակի հարցը, ապա նրանք փորձելու են Հայաստանին ամեն ինչ անել, որպեսզի նա այդ գնա ճանաչմանը, ու կարող են որոշակի խոստումներ տան, ես չգիտեմ ինչ կարգավիճակ, որոշակի եւ այլն, չնայած Ալիևը նույնիսկ դրան այս պահին համաձայն չի իր հայտարարությունը։ Իսկ ռուսական կողմի մոտեցումը այն է, որ եկեք դելիմիտացիան ենք, որպեսզի սահմանային միջադեպեր չլինեն, եկեք կոմունիկացիաները շրջապատ շապակում լինի, որպեսզի որոշակի լարվածության նվազում լինի, հարաբերություններ լինեն, իսկ կարգավիճակի հաց եկեք թողենք ապագայի համար, ու հասկանալ է դա հույսնալով, որ դա լծակ լինի ազդելու հատկապես հենց Ադրբեջանի վրա։ Դա մայ ասում, իսկ Ադրբեջանը փորձում է այդ հարցը, կոնֆլիկտը վերջնական այս պահին լուծի, եւ բոլորս համար պետք է հասկանալ լինի, որ եթե Հայաստանը այս պահին այս թույլ վիճակում գնալու է ստորագրելու որևէ փաստաթղթի Ադրբեջանի հետ, ու ապա կարգավիճակի հարցը դա որոշելու դա լինելու Ադրբեջանի կազմի մեջ այս պահին, քանի Հայաստանը այդքան թույլ է, քանի Հայաստանի իշխանությունները պատրաստ են դիմակայել ճնշմանը ոչ միայն նույնիսկ Ադրբեջանի, այլ մյուս խաղացողների, դա լինելու է ցավոք սրտի միակողմանի եւ հայտարարակ զիջումների հաշվին հայկական կողմը։ Ալիևը չի թաքցնում, որ նախապատվությունը տալիս է Բրյուսելին, եթե հիշում եք այն Շուշիում տեղի ունած կոնֆերանսի միջազգային ապրիլին, եթե չեմ սխալվում, երբ նա ասաց, որ ես դիտարկում եմ Բրյուսելը որպես ոչ կողմնակալ միջնորդ, ակնարկելով, որ Մոսկվան իր կարծիքով կողմնակալ է եւ որ դա իր հիմնական այցերի կենտրոնն է Բրյուսելը, որովհետեւ նա հասկանում է, որ այս պահին արմուտքը, որը մենք տեսնում ենք, իշ լուրջ արճակատման մեջ է մտել Ռուսաստանի հետ, արմուտքի կարծիքով Արցախի հարցի վերջնական լուծումը իրենց չի տակում, թե ոնց կլուծվի, հասկանում եք, դա մամ ասում, լինել անկախություն կամ Ադրբեջանի կազմում, դա կթուլացնի Ռուսաստանի ազդեցության հնարավորությունները եւ Հայաստան եւ Ադրբեջան, հատկապես Ադրբեջանի վրա, որտեղ դա վերջին լուրջ լծակն է Ռուսաստանի ազդելու Ադրբեջանի վրա։ Դա մալ Ալիևը հասկանում է, որ այս պահին շահիդ ավելի շատ համակտում են արմուտքի հետ, որ Բրյուսելը շահագրգռված է, որ հարցը վերջնական լուծվի, իսկ ես կրկնեմ, որ հարցի վերջնական լուծումը այս պահին, այս իշխանություններով եւ Հայաստանի այս վիճակում թույլ, դա լինելու է մեր միակողմանի եւ խայտարակ զիջումների հաշվին։ Որ դրասասները իրականում դնենք, Ադրբեջանը չի ուզում Մինսկի խմբին, Բրյուսելյան հանդիպում է նախընտրում, որին հետ համաձայնում է Հայաստանը, արդյոք Հայաստանը տանում է այն քաղաքականությունը, որ կարծես թե համաձայնում է Արցախը Ադրբեջանի կազմում տեսնել։ Դե դեսեք, եթե մենք նայենք, թե մեր Հայաստանի Հայաստանի ղեկավարության հայտարարություններին, գործողություններին ամենակարևորը վերջի ամիսներին, նույնիսկ օրինակ այս վերջին Լաչինի Միջանցքի ժամանակ էսկալացիա եղավ, մենք ցանկ որ որը օգնություն Հայաստանը չի տրամադրել Արցախին,
որ վարչապետը նույնիսկ հարցակուտից դուրս չեկավ, անվտանգության խորհրդին նիստ չեղավ, ես նույնիսկ էլ եմ ասում, եթե նույնիսկ մենք միջոցներ չունենք, եթե իշխանությունը գտնում է, որ Հայաստանը չի կարող օգնել Արցախին, բայց կարելի է, չէ, հավաքվել, քննարկել, գոնե հասկանալ, ինչ հետևանքներ դա կարող ունենալ ոչ միայն Արցախի համար, նույնիսկ Հայաստանի Հանրապետության համար։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունը շատ հանգիստ է, վարչապետը մի քանի օր հետո նոր Արցախից դուրս եկավ, կառավարության նիստին հայտարարություններ արել, եւ փաստացի մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունները հրաժարվում են Արցախից, այս պայն ֆինանսական նախընտրում են ֆինանսական օգնություն տրամադրել, որպեսզի գոնե էլ եմ ասում, նրանք շատ հմուտ են ինֆորմացիոն աշխատանքում եւ հասկանում են, որ դա կօգնի մանիպուլյացիան էլ հասական կարծիքի հետ, ճիշտ է, որ մենք չենք մոռացել Արցախի մասին, բայց հարցը միայն գումարը չէ, եթե գումարով լինի, եկեք մի բան հասկանանք, որ նույն Ադրբեջանը կարող է շատ ավելի շատ գումար տալ Արցախի։ Կամ էլ այն լուրջ խնդիրները տնտեսական, որ Արցախը ունեցավ, դա այս իշխանությունների սխալ քաղաքական հետևանքներ են, կորուստները, տնտեսական, մարդկային եւ այլն, եւ այս պարագայում ասած դե գիտեք ինչ, մենք ավելի շատ փող ենք սկսել Արցախի վրա ծախսել, առաջին հետին դուք սկսել եք փող ծախսել Արցախի պաշտպանության բանակի վրա, ձեր պատճառով տասնյակ քաղաքներ, գյուղեր հանձնվեցին թշնամուն, եւ այս փողն էլ եմ ասում, այդ տնտեսական օգնությունը արվում է միայն նրա համար, որպեսզի կարողանան հայ հասարակության համոզել, որ դեռ հարցը լուծված չի, բայց մենք տեսնում ենք, որ թե անվտանգային հարցում, թե այլ հարցում Հայաստանի իշխանությունները արդեն պատրաստ, նրանց համար նրանց Արցախը արդեն կոչված է ինքնակազմ։